Հերցան երեք կառավարության ծրագրի քննարկումը, որը վերածվեց հերթական անգամ նախկինների, գնդապետների եւ ում ասած մեղադրանքի, ինչ տվեց ըստ էության կառավարության ծրագրի քննարկումը երեք։ Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության 156-րդ հոդվածը հստակ սահմանում է, որ այդ նիստը պետք է նվիրված լիներ կառավարության 2020 թվականի տարեկան ծրագրի հաշվետվությանը, կատարողականի հաշվետվությանը։ Բայց ինչպես բոլորն էլ տեսան, Նիկոլ Փաշինյանը երեք ազգային ժողով էր ժամանել բոլորովին այլ առաքելությամբ, եւ նա առաջին րոպեից սկսեց այդ ինքնապատվափրկման, այդ ինքնարեաբիլիտացիայի անհաջող գործընթացը եւ ամբողջ նյութը նվիրեց պարտված պատերազմին։ Մինչդեռ նա պետքա գար եւ սահմանված կարգի համաձայն Հայաստանի Սահմանադրության եւ ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի համաձայն ներկայացներ թե կառավարության 2020 թվականի ծրագրի որ մասը ինչքանով է կատարվել, չկատարման ինչպիսի պատճառներ կան, ինչ միջոցներ պետք է համատեղ մշակել այդ պատճառները վերացնելու ուղղությամբ եւ այլն, բայց ամբողջ ելույթը նվիրվեց ինչ որ ինքնապաշտպանական բնազդից ծնվող մի այդպես պատմության, թե այսինչ գեներալն է մեղավոր, այնինչ գեներալն է մեղավոր, այնինչ գնդապետն է մեղավոր, ես սրա հետ կապ չունեմ, բոլորը մեղավոր են, վերջում զինվորներն են մեղավոր, բացի իրենից, ինքը միակ անմեղ մարդն էր։ Դե իհարկե դա ծիծաղ շարժեց եւ ամենաամոթալին, որ այդ խայտառակ ելույթից հետո իրանց քայլականները բուրըն ծափարեցին։ Ձեզ բավարար է, հիմնավորումը թե ինչու որ ապագա ունի Հայաստանը ծափահարել։ Ուրեմն գիտեք ինչ, նախ ով Նիկոլ Փաշինյանը Հայաստանի ապագայի մասին եւ Արցախի ապագայի մասին խոսելու բարոյական իրավունք չունի։ Արցախի 70%-ը հանձնեց, եկել խոսում է Արցախի մասին։ Այդտեղա դու խաբար ես հիմա Արցախի քաղաքացին ինչ խնդիրներ ունի, թե Արցախում, թե Հայաստանում։ Կամ ինչ է նշանակում Հայաստանը ապագա ունի։ Դու մենք գիտենք որ Հայաստանը ապագա ունի։ Դրա համար չեն ծափահարում։ Հայաստանը ապագա ունի հատկապես առանց իրա։ Ինքը ինչքան կա Հայաստանը ապագա չունի։ Այդ մեկ, երկրորդ։ Այդպես ընդհանուր ֆորմուլաներով գալ ինչ որ ծափահարություններ կորզելու, հենել գնալ եսի մուր, այդտենց չեմ երկիրը ղեկավարում։ Կամ նրա առանձին արտահայտություններ որ վերես լուծում։ Ուղղակի անբարոյականության չգիտեմ ինչ սահմանը։ Ասում է կներեք արտահայտությանս, սկզբից ներողություն այտնում, բայց հիմա ես կասեմ, էլի, ասենք այդ ներողությունը այդտեղ ինչքան արժի, ինչ արժի։ Ասում է 4000 զոհ ունենք, պլյուս մինուս 50։ Այսինքն դու ամեն մեկի ընտանիքի ճրակը պլյուս մինուս ես դարձրել։ Էդի քո համար լուսկու չոփա, ինչա։ Ինչա նշանակում 4000 պլյուս մինուս։ Ներողություններ խնդրում եմ։ Այդ նույն բանը ես մեկին ասեմ, ներողություն թքե մերեսին։ Մի հատ է թքե մերեսին ասեմ կներեք։ Հետո սենց ծաղր կարելի է, ժողովրդական կոչված վարչապետի կողմից։ Դա հոգեվարքի մեջ գտնվող մարդու ելույթ էր, ես այդպես եմ գնահատում, ճիշտ է ես հոգեբան չեմ, բայց տարիների փորձը ցույց է տալիս, թույլ է տալիս այդպիսի եզրահանգում անել։ Դա հոգեվարքի մեջ այդ ծափողջուններն էլ իրան երևի ճանապարհում էին, չգիտեմ ուր, այտենց դա էր հիշեցնում, որովհետև գիտեք ինչ, այդքան զոհերի պայմաններում, այդքան անհետ կորածների, այդքան ռազմագերիների, այդ մարդկանց տնեցիները օր ժամ առ ժամ սպասում են իրանց երեխեքին, դու ինչի համար եք ծափ տալի, մի հատ ես ուզում հարցնեմ էլ այդ իրանց քայլականներին։ Կարող եմ դե մեկ էլ մտածեմ, ասեմ երևի դրանից հետո լավագույն ծափահարող մրցանակաբաշխություն էր հայտարարված իրանց քայլի ներսում եւ դրա բանը գինը դա ապագա ընտրացուցակում անցողիկ տեղ ունենալն էր։ Մտածեմ կարող է այդպես բան կա, որ այդպես բուրըն ծափ տվեցին կանգնած։ Արա ինչի համար եք ծափ տալի, որ 7000 երեխու գլուխ կերակ։ Դուք եկեն քաղաքական հենարանը, որի վրա Նիկոլ Փաշինյանն այսօր հենված իր հայակորցան ծրագիրը հետևողականորեն իրականացնում է։ Ինչի համար եք ուրախ, որ այսօր 10000-ից ավել հաշմանդամ տղաներ ունենք, որոնց մի մասը ընդհանրապես պետական աջակցությունից զուրկ են։ Ես նամակ եմ ստացել այն օրը Facebook-յան ընկերներիցս մեկից, ինքը զինվորական է եղել եւ քանի որ վնասվածք է ստացել պատերազմի ժամանակ, ուղարկվել է նամակը ես կարող եմ ցույց տալ, ես երբեք բանսարկությամբ չեմ զբաղվել, որ ասում է իրանց ուղարկել են կադրերի ռեզերվ, հիմա ոչ մի նյութական աջակցություն չեն ցուցաբերում այդ մարդկանց։ Հիմա ասում են իմ տունը ինչ պետք անի։ Ես գնացել եմ Արցախ, վիրավորվել եկել եմ, ինձ ուղարկել են կադրերի ռեզերվ, ես այսօր ոչ աշխատանք ունեմ, ոչ բան։ Ով է իմ ընտանիքի հարցերը լուծել։ Այս հարցերը լուծելու փոխարեն եկել է Նիկոլ Փաշինյան կոչեցյալը։
Բադեն, Քոչարյանն էս, արա այդ տղա, որ դες բան կա 3 տարի դա այնքան ընդարձակ ժամկետ է, որ եթե իսկապես սին չէին նրա այն մեղադրանքները, որ Սաշիկը 50 արեց, Սերժ Սարգսյանը էս զավթեց, Ռոբերտ Քոչարյանը էս զավթեց, էս առանձնատուն, կամ այդ տա կարամիտներ։ Եթե մարդը տանում է Արցախում առանձնատուն է սարքում, չէ՞։ Այդ մարդը ուրեմն իր հոգու խորքում հույս է կապում Արցախի հետ։ Այդ ով է այնքան խելագար, որ իմանա, որ որտեվ իրանք ասում են Արցախը այն գլխից հանձնած էր։ Արա հանձնած հողի վրա մարդեթում շքեղ առանձնատուն է կառուցում, առավել եւս բիզնես կենտրոն, գործարան եւ այլն, չգիտեմ, արտադրամաս։ Հասկանում եք, սրանց ասացի մեջ ոչ մի տրամաբանություն չկա։ Եվ այն որ իր թիմը խառախուռա զանգված է, ինքը դա երեք ապացուցեց։ Երբ որ իր նախկին թիմակից իմ կողմից շատ հարգված Գորգ Գևորգյանը քննադատեց այդ ծափահարությունը, ինքը ասեց, հələ հիշի դու որտեղից ես գալիս։ Հեսա ես ասեմ։ Եթե կարելի է, սա պարլամենտական էթիկայի շրջանակներում չէ, իհարկե։ Սա հարգանք չէ ընդհանրապես պարլամենտական, ի՞նչ է նշանակում, նա քո թիմից է եղել։ Այսօր այդ մարդը հելնում իրավացիորեն ասում է, գիտեք, անհարմար է, էլի, ասենք, ինչի համար ենք մենք ծափահարում։ Հա, եթե անգամ քո թիմակիցները քո ասած ընդունում են, թող էդի քվեարկությամբ արտահայտեն իրենց համաձայնությունը կամ անհամար, բայց ինչի համար դուք հելակ ենել հոտ ընկած ծափ են տալիս։ Ասենք, եւ կանոնում իր թիմակցին ասում է, դու հիշի որտեղից ես եկել, դե ինչ գործ ունես նստած։ Այսինքն ինքը սրանով մատնեց, որ ինքը այդ թիմը հավաքել է պատահականության սկզբունքով, այնտեղ ոչ գաղափարախոսություն կար, ոչ ծրագիր կար, ոչ ընդհանուր գիծ կար, ով Գյումրիից քայլել է, Երևան ասել են, արի դու որ այսքան քայլեցիր, դու նաև կարաս падգամավոր լինես։ Եվ կներեք, այդ ճակատագիրը սպառնում է իրանցից յուրաքանչյուրին։ Ինքը դիտավորել այդպես կոպտեց։ Սրանով հնդածս իր այսօրվա առայժմ թիմակիցներին հասկացնելով, որ որևէ մեկը, որ հանգարց վաղը փորձի, վաղը հենի իմ դեմ խոսա, նույն ձևով եմ իրան ասելու։ Դու ով ես, ինչ, ասեմ ով ես։ Ես Գորգ Գևորգյանի հետ ոչ ընկեր եմ, ոչ գործ ընկեր ենք մենք։ Բայց ես ինքը շատ պարկես, բարեխիղճ մարդ ես, հարգում եմ իրան։ Նիկոլ Փաշինյան, այդ տղա, Գորգ Գևորգյանը այն է, ընդեղից եկա, որ ասում ես դու որտեղից ես եկել։ Ինքը եկել է ընդեղից, այսինքն Երևանի պետական համալսարանից։ Որտեղ քեզ թռցրեցին, չթողեցին ավարտես, վռնդեցին։ Քո պահվածքի եւ քո գրագիտության համար։ Այ Գորգ Գևորգյանը դա պետք է իրան ասեր, որ ես եկել եմ ընդեղից, որտեղից դու չկարողացար ավարտես, թռցրին քեզ։ Ականնդական, ատամանն եւ նորից եմ ասում, սա Նիկոլ Փաշինյանի կողմից ամենևին էլ անհարգալից վերաբերմունք չէր հենց հատկապես Գորգ Գևորգյանի նկատմամբ։ Սա Նիկոլ Փաշինյանի կողմից հաթաթա էր իր գործող թիմակիցների այն պոտենցիալ տեխնացուների նկատմամբ, ովքեր հանգարց կարող է իր մտքի ծայրով իրանց անցկացնել, որ մի պահ որոշեն Նիկոլ Փաշինյանի կարծիքը չկիսել։ Նա այդպես է վերաբերում քաղաքական այլախոհությանը։ Նա ստեղ ընդդիմադիր ժամանակ ասում էր բազմակարծություն, ամեն մարդ իր կարծիքը ազատորեն արտահայտելու համանդրական իրավունքն իրացնի, բայց ինքը առաջին մարդն է, որ եւ թքած ունի եւ թշնամի համարում ցանկացած ընդդիմախոսի։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում իր անցյալը վերլուծել, որովհետև ներկայի մասին այնքան ասելու բան կա, իսկ իմաստ չունի անցյալին ասնել։ Իսկ նա ինչպես միշտ իր սեփական սնանք ներկան ուզում է սվաղել անցյալականների մասին հիշողություններ։ Նորից եմ ասում, այդ տղա դու եկել ես կառավարության ծրագիր զեկուցես։ Լավ, ասենք պատերազմի մասին մի քանի բան կարելի է ասել, որովհետև դա շատ մեր այսօր թիվ 1 խնդիրը դա է։ Բայց դու ինչ գործ ունես էլի նորից շուռեկար Բադեն-Բադենում մարդկանց հաճույքների։ Արա այսօր դու ունես հաճույքներ ես անում, որ ոչ Սերժ Սարգսյանն արել, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ էլ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ես միշտ էլ քննադատել եմ Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց ես հիմա հասկանում եմ, որ անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը այդպիսի բաներ իրան թույլ չի տվել։ Էլ չասած, որ սա այնքան երախտամոռ է, արդեն Այնքան է փրկողներից կա, շուռայկի իմել կպնում է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ես չեմ սիրում այդպիսի արտահայտություն մեկ-մեկ, որ ասում են քաղաքական հայրն, մայրը հայրը դրանք սրբություններ են պետք չի դնել քաղաքականության մեջ, բայց մոռանում ես քո համարով է եղել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Քո կողմնացույցն է եղել։ Քո լուսատուն է եղել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հիմա դու շուռ ես եկել արդեն իր դեմ։ Դե եթե նա ի վիճակի է շուռ գալ Լևոն Տեր-Պետրոսյանին փորձել վարկաբեկել, ուրեմն նա ոչ Քոչարյանի առաջ կանգնի, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ էլ որևէ մեկի առաջ։ Նա մի սրբություն ունի, աթոռը, պաշտոնը, մանավանդ որ
ոչ մի բան չտենալուց հետո այն ինչպես ժողովուրդն ասում չտեսավ պատից կախ, տեսավ ճակտից կախ, եկավ տեսավ ինչ բանա պաշտոնը, հիմա հենց ատամներով գզում այդ աթոռի ոտերը մենակ տենակ։ Իրա միակ գերխնդիր այսօր մնալ իշխանության։ Այդ ճանապարհին բոլոր սրբությունները նա պատրաստ է ոտնարելու։ Միանշանակ այդպես է։ Մինչդեռ նա, եթե բարոյականության մի այսքան նշույլ ունենար, պետք է ելներ այդ որ սիրում է լայվ մտնել Իրանստանից, երբեմն լուրջ, երբեմն անլուրջ, ասել ժողովուրդ ջան, ես ընդունում եմ, որ ես եմ մեղավորը։ Այո, միակ հիմնական մեղավորը ես եմ, ես էի այդ ինքնակոչ գերագույն հրամանատարը, որ տարա տանուլ տվեցի, հողերը հանձնեցի, քանի հազարավոր երեխեքի զոհվելու եւ հաշմանդամության պատճառ դարձա, ես եմ մեղավոր։ Ես գտնում եմ, որ ձեր բարոյական իրավունքն է ինձ դատել երկրի օրենքներով։ Ոնց ուզում եք ինձ դատեք։ Մինչդեռ նա այսօր իր երեսը սարքել է մագաղատ այդքան պինդ կաշի, որի վրա փորագրել լինի։ Եկել է առանց ամաչելու փոխանակտանից դուրս չգա։ Եկել է ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից էլի մատը թափա տալի։ Էլի հոխորտում է սեփական ժողովրդի վրա։ Արա ես էլի եմ ասում, այ տղա, այդքան դուխով տղա ես, բա Ռուսաստան որ գնում ես խես ես նստում, արա։ Հա? Նստի դու երկրի ղեկավար ես կոչվում, այդ կարգին նստի, հավասարը հավասարի վերաբերի։ Ոչ թե գնում ես այնտեղից կրավորական կեցվածք ես ընդունում, շպարգալքից օգտվելով, լխոսվելով, լկրտվելով, չգիտեմ, որոր գալարվելով դիմացինիդ առաջ, այնտեղից այդ աբիժնիկությունը կուտակում ես մեջդ, գալիս ես սեփական ժողովրդին սկսում ես մատով, դու вообще ձեռներդ բարձրացնել իրավունք չունես։ Դու պետք է այսպես կանգնես հիմա քո ժողովրդի առաջ, որպես այդքան զոհերի, այդքան անհետ կորածների, այդքան ռազմագերիների, այդքան հաշմանդամ դարաստղեկի մեղավորության թիվ 1 պատճառ։ Այ յալանչի, այ ստախոս, այ ինչ ասեմ, ծաղրացու ասեմ, ինչ ասեմ։ Գեներալի մասին խոսեցիք, եթե իրապես կարաշնմանան եւ եթե իրապես իրեն ներկայացրել էին եւ ինքը եւ այդ գեներալին հավատալով ինքը թույլ էր տվել էր թեփեի օպերացիան իրականացնել, ինչու անուններ չի նշվում։ Տեսեք, ինքը իրավաբանությունից Նիկոլ Փաշինյանը շատ հեռու է։ Նա երբեք իրան թույլ չի տալիս օրենք կարտա։ Ինգեր ջան, եթե դու գերագույն հրամանատար ես, դա նշանակում է, որ դու անմիջականորեն վերահսկում ես այսինչ գեներալի այնի, չէ, գեներալիտետի աշխատանքը։ Հիմա եթե դու այսօր կանգնում ես տենց տգիտաբար, հայտարարում ես, ասում ես, ինձ չեն զեկուցել, չեն ասել, ուրեմն դու քո տեղում չես եղել, չէ՞։ Եթե ես հրամանատար եմ գերագույն, ես պարտավոր եմ ամեն ինչը իմանալ։ Եթե ես իսկապես իմ տեղում եմ գտնվում։ Ինքը սրանով մատնում է ինչ հրամանատար, ինչ բան։ Իր տան անդամն է հրամանատար եղել։ Երկրորդ, ինչու այսօր չկա արդեն 6-7 ամիս անցավ, չէ՞, պատերազմի ավարտից։ 6-7 ամիս անցել է, ինչու չկա որևէ հրամանատարի վերաբերյալ քննված եւ լուծված քրեական գործ։ Նա դրա համար անուն չի տալի, որովհետեւ գիտի հենց անուն տվեց գնալու է սուտ մատնության հանցակազմի հետքերով։ Ասում չէի ուզում որ Յա, լավ էսի իր համար ասենք ինքը ինքան հերոյա գողական կյանքից, որ թզբեղ ֆռռացնելով գործ են դառնում։ Թզբեղ է եկի ազգային ժողով ֆռռացնում, իրան տոմա դրանով ինքը գողական տղա է։ Ոնց որ այդամ տանկի վրա նկարվեմ, դառնամ տանկիստ։ Կամետ ես ման։ Ես ու տանկնոր։ Ասենք ինքը շատ անգրագետ մարդ է, չեք հավատում դուք։ Իսկապես չեք հավատում։ Ինքը որ մեկ այդպես կուլտուրական իբր խոսում է, թվում է թե ինքը շատ մեծ գրագիտություն ունի։ Նրա ամեն հայտարարությունը հանցագործության մասին հաղորդում է։ Ես էլ ասեմ, իր երեկվա ելույթ եթե մենք վերլուծենք, մի քանի դրվագով հանցագործության մասին հաղորդում կա։ Այլ է խնդիրը, որ այսօր մեր իրավապահ մարմինները այդքան քաջություն չունեն հետևողական լինել մեծն Նիկոլայի բոլոր հայտարարությունների նկատմամբ, որ հետևողականներ են ամեն մի արտահայտությունը մի հատ քրեական գործի հարուցման առիթ է, մի երկու հիմքեր ստուգում են ու հարուցում են։ Ինչ է նշանակում գեներալները թերացել։ Ես էլ հարց եմ տալի, տղա, եթե գեներալը թերացել է, այսինքն նա չի կատարել իր ծառայողական պարտականությունը, խախտել է իր երթումը, բաներում պիտի քրեական օրենսգիրքը դիմավորի ուր է։ Թե չէ տենց ասելով, էսի են արել, այն բանը այն մի շտաբի պետը են արել, ու են մեղավորները։ Ուրեն, եւ վերջապես դու ինչի ես պատասխանում, բա դու ինչ քաղաքական պատասխանատվություն ես կրում։ Լավ ասենք իրավական պատասխանատվություն չես կրում, որովհետեւ ինչ որ առումով դժվար է ապացուցել քո վարքագծի եւ վրա ասած հետևանքի միջև ուղակի պատճառական կապը։ Ես հիմա քրեական իրավունքից եմ ասում, որովհետեւ անձին պատասխանատվության ենթարկելու համար շատ լավ գիտեք, որ պետք է հանրորեն վտանգավոր արարքի եւ հանրորեն վտանգավոր հետևանքի միջև լինի ուղակի պատճառական կապ։
Հիմա ասենք դժվար է այդ կապը ապացուցել, դժվար է քեզ իրավական պատասխանատվության ենթարկել, բայց մի բան էլ հո ակնհայտ է, որը լրացուցիչ ապացուցման կարիք չունի, որ դու պետք է գոնե կրես քաղաքական պատասխանատվություն։ Իսկ քո քաղաքական պատասխանատվությունը այն դելի, որ սուսպուս հրաժարականը տաս ռադդ քաշես։ Ոչ թե այդքանից հետո ամբարտավանորեն, երեսդ սարկած մագաղած նորից եմ ասում։ Գաս, մի հատ էլ թիվ 1 ամբիոնից նորից ժողովրդին հաթաթատած մատը տնգած, դիրիժորիդ փայտիկներ պակասում, լավ դիրիժորություն կանեիր, երեք թիվ 1 ամբիոնից։ Մի բան էլ ասեմ, կներեք, խնդրում եմ չմոռանաք ձեր հարցը, վաղը եթե, վաղնա, մյուս օրնա, չգիտեմ, երբ կավարտվի այս շոուն, այս թատերականացված, այս բեմահանդեսը, բանը, լրիվ թատերական ներկայացումը։ Եթե իրանց քայլական այդ ծափ տվողներից գետ մեկն էլ կողմ քվեարկեց կառավարության ծրագրին, ես իմ անձնական կարծիքն է սա, ես գտնում եմ, որ իրանք Նիկոլ Փաշինյանի հետ կիսում են սահմանադրական կարգը խախտելու մեղադրանքը, որովհետև անձամբ Նիկոլ Փաշինյանի բերանից մենք չլսեցինք ծրագրի կատարողականի նոր այսօր ուղարկելա փող վարչապետերին, որ մի երկու բան ասեմ, որ այս միջոցառման անունը դրվի կառավարության ծրագրի հաշվետվություն, բայց ես վարչապետից իրավունք ունեմ ստանալ այդ տեղեկատվությունը։ Այո, առանձին հարցերով կարող են փող վարչապետեր, առանձին նախարարներ, բայց վարչապետն է պարտավոր ներկայացնի կառավարության ծրագիրը։ Իսկ վարչապետը եկել խոսում է Բադենից, Քոչարյանից, արա դու որևէ մեկի հետ չես կարա ոչ մի մեր նախորդ 3 նախագաներից ոչ մեկի հետ, դու չես կարա թայալնես, այդտեղա գնա քու կալիբրի խաղացող մանարի, գնա մանկապարտեզներում զիլինաների վաղ թարվառա, դուր երկիր ղեկավարելն ուր։ Հարցը եք տալիս, այո։ Ես ուզում եմ հարցնել այն, ինչ պնդում է Նիկոլ Փաշինյանը Օնիկ Գասպարյանի մասով, եթե իրականությանը համապատասխանում է, արդյոք մենք պիտի չտեսնեինք քրեական գործ։ Ես արդեն ասացի, հարգելիս, արդեն ասացի, եթե դու մեղադրում ես գեներալներին, այդպես բան է, բանավոր մեղադրելով չի, դա լուրջ պետական, մենք երեխա ենք կորցրել։ Մենք զոհը 7000-ի հասնող է, 5-ից 7000, հիմա ես չեմ կարող ասել, իրենք պիտի ասեն, բայց մի մասն ասում են 5000, այմարդ մի հոգու զոհանելը մեր համար արժեք։ Մենք ժողովրդագրական ողբալի ցուցանիշներ ունենք։ Այսօր այդ խեղճ երեխեքա որ գնացին մահացան, մի հոգի լիներ, երկու հոգի, այդ ամեն մեկը մի սերունդ էր տալու, մի ընտանիք էր կազմելու։ Դուք հասկանում եք, ամբողջական սերունդ է այս մարդը վարի տվել։ Եկել է գետինն է չի մտնում։ Հələ սրա անգրագիտություն էս էլ պետք է ասեմ, խնդրում եմ, այս թեզը դուք դրեք շրջանառության մեջ էլի, երևի պետք կգա։ Նայեք, սա եթե օրենք կարդացող են այս մարդամեկը, անունը չեմ ուզում հաջախակի տամ։ Սա պետք է ամաչի այդ նախկինների թալան մարանի մասին խոսելուց։ Տեսեք, շատ հասարակ բան եմ ասում, սրա համար պարտադիր չի, ոչ դոցենտ ըլնես, ոչ պրոֆեսոր ըլնես, ոչ չգիտեմ ինչ, շատ հասարակ բան եմ ասում։ Երկրի սահմանադրության 3-րդ հոդվածում գրված է, որ Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է, ճիշտ է։ 3-րդ հոդվածում առաջին նախադասում այդպես է սկսվում։ Հիմա սա որ անդադ ինքը եւ իր գրչակներ, խոսնակներ, երգչակներ չգիտեմ ինչ էր, խոսում են նախկինների թալանից, չէ, այս տունն է կառուցել են, բանն է։ Հիմա եկեք վերլուծենք, ում արարմունքն է պետականության համար վտանգավոր։ Մեկը որ տուն է սարքել, թե մեկը որ 7000 երեխու գլուխ է կերել, հա? Այսինքն ի՞նչ է, մենք գույքն ու մարդը բերե հավասարեցնում ենք իրար որպես արժեքներ։ Բայց դու ապրում ես այն երկրում, այդտեղ է Նիկոլ, որի սահմանադրության 3-րդ հոդվածում գրած է, որ մարդն է բարձրագույն արժեքը։ Հիմա ես չեմ խրախուսում որևէ թալան, հասկանում եք, ես ինքս լինելով մասնագիտությամբ իրավաբան եւ որպես մարդ եւ որպես քաղաքացի, ես երբեք չեմ կարող խրախուսել որևէ քաղաքացիական օրենսգրքի լեզվով ասած բան ապօրինի հարստացում։ Իհարկե ես չեմ խրախուսում, բայց եթե մենք համեմատությամբ տիրույթում ենք վերլուծում իրավիճակը, արա ո՞րն է գերադասելի։ Այդ իշխանությունը, որ իշխանություն ունենա, ինչ որ հարցեր էլ իր անձի համար լուծի, որը գույքային բնույթ ունի, թե 7000 երեխու գլուխ ուտի, թե 10000-ից ավել հաշմանդամ տա, 3500 անետ կորած, եւ ես այն օրը հայլի ակումբում որ ասեցի, որ ինքը թքած ունի զոհերի ճակատագրի վրա, ոմանք դա ընկալեցին որպես իմ կողմից այսպես ասած ավելորդ սրություն հաղորդելու փորձ, թշնամանք։ Երդվում եմ, Նիկոլ Փաշինյան իմ թշնամին չի, իմ թշնամին թուրքն է, ինքը թշնամու կամակատարն է, դրանք ուրիշ բաներ են։ Բայց իսկապես ինքը թքածուն, հասկանում եք դրա արտահայտությունը։ Ասում է դե 4000 կներեք պլյուս մինուս 50 էսկո մեկո։ Դա մարդկային զոհեր արդեն պլյուս մինուսի սարքել են հին հաշվապահները, այդպես հաշվապահական սարք կա, որ ասես չոտկում էին, չոտկերով է հիմիկա կոմպյուտեր բան չկա, որ հեռախոսով անել, կալկուլյատոր չկար այն ժամանակ, դուք կհիշեք հավանաբար,
իմ տարիքին թույլ է տալիս հիշել, չոտկով էին հաշիվանում։ Սա վերածել է այդ հաշվապաների չոտկով հաշվարկի մարդկանց զոհերի թե գետինը մտնես դու, որ քո երեխան ընդել էր հիմի անհետ կորած, դու կասեիր 50 պլյուս մինուս, բայց նրա երեխան ինչով է վատ քո երեխուց, նրա ծնողը ինչով է վատ, ես որևէ մի ազատամարտիկի իմ երեխուց ցածր չեմ գնահատում, հակառակ, ես ինձ ցածր եմ գնահատում ցանկացած ազատամարտիկից, որովհետև գտնում եմ, որ անգամ եթե մի ժամ այդ երեխան մնացել ռազմադաշտում, նա ավելի կարևոր գործ արել, քան ես եւ իմ նմանները ազգային ժողովում, ես այդպես եմ կարծում։